Բարևես Էլինան եմ, դու գտնում ես իմ ալիքում, մինչև վիդեոն ասելը անպայման մտքի հետևի իմ ինստագրամի էջին, անունը Էլին Մարտիրոսյանն է, լինքը կթողնեմ ներքևում։ Այսօր ոնց հասկացաք, զրուցելու ենք մի հատ շատ հիմա ակտուալ թեմայից, դասընթացներ versus համալսարան, որն ավելի արդյունավետ ու ասել եմ զուտ իմ կարծիքը այս թեմայի վերաբերյալ, իմ փորձը, ոչ թե միանշանակ չի ոչ մի բան, ու կուզենամ, որ կոմենտներում դուք գրեք ձեր կարծիքը, որպեսզի կարողանանք քննարկել, ինձ շատ հետաքրքիր է։ Ովքեր չգիտեն, ես սովորում եմ գրաֆիկական դիզայն ու իմ ընտրած մասնագիտության մեջ շատ հաճախակի է հանդիպում, որ մարդիկ սովորած են ընդհանրապես դասընթացներով եւ կարողանում են շատ հեշտ տեղավորվել աշխատանքի, ինչպես նաեւ այլ դիզայները ծրագրավորում եւ այլն։ Հիմա շատ կան այդպիսի դասընթացներ, հուսով եմ հանդիպել եք։ Ես կխոսեմ կոնկրետ իմ մասնագիտության ընտրած մասնագիտության մասին, թե ինչ եմ մտածում, դասընթացներն է ճիշտ թե համալսարանը, քանի որ ուրիշ մասնագիտությունների մասին խոսել չեմ կարող, բայց ինձ թվում է, որ նույն բանը պետք է լինի, ոչ մի տարբերություն չկա, դաժե ինձ թվում է այդ ծրագրավորումը ավելի դժվար է հենց այդպես սովորելը, բայց դրանք մի քիչ լավ չեմ պատկերացնում, դրա համար կխոսեմ զուտ իմ մասնագիտության մասին։ Սկսենք նրանից, թե որն է տարբերությունը դասընթացների եւ համալսարանի։ Առաջինը տևողությունն է։ Մենք սովորելու ենք 5 տարի բակալավրիատ եւ մագիստրատուրա իրար հետ, իսկ դասընթացների ժամանակ կարող է դա տևել օրինակ 5 ամիս։ Իմ մասնագիտության մեջ շատ հաճախ հանդիպում, որ ինձ օրինակ երբ տեսնում են մարդիկ, ասում են, որ ես ունեմ ծանոթներ, ովքեր որ գնացել են զուտ դասընթացների ու հիմա աշխատում են, դրսից պատվերներ են վերցնում, այսինքն կարողանում են իրենց գտնել, այնպես չի, որ չեն կարողանում բացարձակ տեղավորվել աշխատանքի։ Բայց ես միևնույնն է կողմ չեմ դասընթացներին ու ասեմ թե ինչի։ Իմ կարծիքով համալսարանը միևնույնն է մնում է համալսարան ու դասընթացները միևնույնն է բավարար գիտելիքներ չի տալիս, այնքան ինչքան որ տալիս է համալսարանը։ Քանի որ համալսարանը մեզ բացի պրակտիկայից նաև տալիս է դիզայնի մտածողություն, ինչը որ շատ կարևոր է այս բնագավառում։ Դասընթացների ժամանակ հիմնականում սովորում են ծրագրերը, այսինքն Adobe Illustrator, Photoshop, չգիտեմ, 3ds Max եւ ուղղակի ծրագրերին տիրապետելով կարողանում են աշխատել, բայց ունենալ դիզայնի մտածողություն դա բնականաբար լրիվ ուրիշ թեմա է։ Այսինքն, երբ որ դու գնում ես դասընթացների, դու ընդհանրապես պրակտիկային ես տիրապետում, աշխատելուն ես տիրապետում, բայց քո մոտ միևնույնն է չի լինում այդ դիզայներական մտածողությունը։ Ես չգիտեմ կան դասընթացներ, ովքեր որ հաշվի են առնում դա ու նաև դրա վրա են աշխատում, քանի որ մենք անցնում ենք կոմպոզիցիա, դիզայն նախագիծ, լիքը առարկաներ, գունատեսություն, որոնք որ աշխատում են մեր դիզայներական մտածողության վրա, ինչը որ շատ կարևոր է։ Հիմա մենք ոչ միայն ասում ենք ծրագրեր, իհարկե ծրագրեր ենք ուսումնասիրում, բայց ավելի շատ մենք համալսարանում աշխատում ենք դիզայներական մտածողության վրա։ Ինձ թվում է ամենալավագույն տարբերակը, որը որ կարող եք ընտրել, դա համալսարանում սովորելն է եւ զուգահեռ նաեւ մասնակցել դասընթացների, քանի որ դասընթացները երբեք չեն կարող խանգարել, հակառակը կշատացնեն ձեր սկիլերը, այսպես ասած, կօգնեն ձեզ, որպեսզի ձեր պորտֆոլիոն ավելի լավը լինի։ Եվ այլ պլյուսներ իհարկե ունի դասընթացների գնալը, բայց զուգահեռ համալսարանական կյանքին։ Մենք նաև անում ենք էսքիզներ, ինչը որ շատ կարևոր է։ Ես իհարկե չեմ ասում, որ դասընթացների գնալը ոչինչ լավ չի, խանգարում է եւ այլն, ոչ։ Ես ընդհանրապես խոսում եմ, որ կարող է այդպես մարդը գտնել աշխատանք, թե ոչ։ Իհարկե կարող է, ինչպես արդեն ես նշեցի, ծանոթների մեջ կան մարդիկ, ովքեր որ ուղղակի դասընթացներին գնալով արդեն կարողանում են դրսից պատվերներ վերցնել եւ այլն, բայց դա հնարավոր է ինձ թվում է միայն այն դեպքում, երբ որ դու աշխատում ես դրսի հետ, դու ինչ-որ փոքր պատվերներ ես վերցնում, բայց եթե դու ուզում ես աշխատել ինչ-որ մեծ կամպանիայում, չգիտեմ, ովքեր որ ինչ-որ խիստ են, հայտնի են, ճանաչված են եւ խիստ են պահանջները, ինձ թվում է, որ եթե համեմատեն իրանք մեկին, ով սովորել է համալսարանում եւ ով գնացել է դասընթացների, բնականաբար իրանք կվերցնեն դիպլոմով մարդուն, ինչի, որովհետեւ այդ մարդը ավարտել է մի ամբողջ կուրս, ծախսել է դրա վրա 5 տարի եւ դիարժեք կարող են իմանալ, որ տիրապետում է այդ ամեն ինչին, բայց բացի իրանից հիմա բոլոր աշխատատեղերում բացի սովորելուց ավելի շատ նախընտրում են փորձը։
ինչը որ դասընթացների գնալով մարդիկ ձեռք են բերում։ Այսինքն շատ կարևոր է, որ նախ առաջինը մարդը ինքն իր վրա աշխատի, բայց եթե դուք սովորես լինեք համալսարանում, գնացած լինեք դասընթացների, ունենաք լավ փորձ, պորտֆոլիո, դա կլինի այն ամենալավագույն տարբերակը, քանի որ միայն դասընթացները կամ միայն համալսարանի սովորածը դեռ բավական չի։ Կարևորը այն է, որ մարդը ունենա այդ skillերը ու ինքը իր վրա անընդհատ աշխատի։ Ես հիմա, երբ որ նայում եմ հայտարարությունները, ես շատ հաճախակի տեսնում եմ, որ իրենք պահանջների մեջ հատուկ շեշտում են, որ մարդը տիրապետի եւ տիպոգրաֆիկային եւ կոմպոզիցիային եւ ունենա այդպիսի մտածողություն։ Դա արդեն շատ հաճախ սկսել են շեշտել աշխատակից փնտրող կազմակերպությունները։ Եթե դուք ուզում եք աշխատել բանկերում, չգիտեմ, ցանկացած տեղ հիմա շատ տարածված է գրաֆիկ դիզայնը ու պատկերացրեք, թե ինչքան մարդ կա դիմող, մեր մոտ հիմա ամենաշատ կոնկուրսն է կոնկրետ ու հիմնականում գրաֆիկ դիզայնի եւ ինտերիեր դիզայնի բնագավառներում ու պատկերացրեք, թե ինչքան շատ են այդ սովորած մարդիկ եւ ինչքան սահմանափակ աշխատատեղեր ունենք, դրա համար ամենալավագույն տարբերակը իրար հետ համատեղելն է ինձ թվում է։ Իհարկե դրսում սովորելն էլ է շատ կարևոր, դրա մասին դա ինձ թվում է առանձին թեմա է, կոնկրետ ես հիմա համեմատում եմ համալսարանը ու դասընթացները։ Նաեւ ինչն է շատ կարևոր, հիմա շատերը ինձ հարցնում են արդյոք AI-ը հետո չի խանգարի քո մասնագիտությանը։ Ես միշտ պատասխանում եմ, որ ինձ թվում է ոչ, որովհետև ամեն դեպքում հաստատ արհեստական բանականությունը չի կարող փոխարինի մարդուն։ Ընդհակառակը հիմա, երբ որ մարդիկ փնտրում են աշխատող, իրենք փնտրում են այնպիսի աշխատող, որ ինքը կարողանա աշխատել նաև AI-ի հետ, տիրապետի այդ հմտություններին։ Ինչը համալսարանը ինչքանով որ ես տեղյակ եմ, դեռ չունի իր դասընթացների մեջ, դեռ ներգրաված չի, բայց շատ դասընթացներ ունեն այդ հնարավորությունը, որ քեզ սովորեցնում են, թե ինչպես աշխատել AI-ի հետ, AI-ով աշխատելու հմտությունները, դա շատ մեծ պլյուս կլինի։ Այսինքն դա շատ կարևոր է ու շատ լավ կլինի, եթե մարդը տիրապետի AI-ով աշխատելու հմտություններ ունենա, այդտեղ արդեն կարող են օգնել դասընթացները։ Դա նույն բանն է, որ դու օրինակ կարողանաս բժիշկ դառնաս, չգիտեմ, դասընթացների գնալով։ Բնականաբար քո հմտությունները չի հերիքի դրան, որովհետև պետքա լավ տեղեկացված լինես քո մասնագիտությունից, որպեսզի կարողանաս աշխատել։ Ամեն դեպքում ինձ թվում է, որ դասընթացների գնալը դեռ բավարար հմտություններ եւ գիտելիքներ չի տալիս քեզ, որպեսզի դու կարողանաս լիարժեք տիրապետել քո մասնագիտությանը եւ աշխատել արդեն ավելի մեծ կազմակերպություններում։ Եվ իզուր չի, որ միշտ եղել է համալսարան կոչվածը, մարդիկ սովորել են այդտեղ իրենց մասնագիտությունները, իսկ դասընթացները իհարկե փոխվել է դարը, դա շատ մեծ տեղ ունի, բայց ինձ թվում է, որ մեկը մյուսին չպետք է խանգարի։ Օրինակ մեր դասարանից մի հատ մարդ ասում էր, որ ուղղակի կգնամ դասընթացների ծրագրավորում կսովորեմ եւ կաշխատեմ, բայց ես երկու այդպիսի դեպք գիտեմ, բայց փորձը ցույց է տվել, որ դա այդպես մարդիկ չեն կարողացել աշխատանք գտնեն եւ իրենց երբ որ դա ասացին դասատուին, հենց դասատուն ուսուցչուհին պատասխանեց, որ եթե օրինակ գնաս ու ընդունվես աշխատանքի դու դասընթացների գնացած սերտիֆիկատով եւ մեկը ով ունի դիպլոմ, ըստ քեզ որ մեկին կընդունեն, որ մեկիդ կընդունեն աշխատանքի ու այդ ժամանակվանից իմ մոտ հարց առաջացավ իրոք, որովհետև ես էլ էի սկզբում մտածում, որ դասընթացների գնալը բավական է, որ դու չես կորցնի այդքան տարիներ եւ այլն, բայց այդ հարցից հետո ես սկսեցի ավելի շատ մտածել ու եկա այն եզրակացությանը, որ ամեն դեպքում չէ, երևի բավարար չի եւ բնականաբար կընտրեն այն մարդուն, ով որ անցել է համալսարանական կյանքի միջով։ Եվ վերջիվերջո բացի դրանից համալսարանը տալիս է բացի կրթությունից քո մասնագիտության տիրապետելուց նաև տալիս է քեզ շփում, դու սովորում ես մարդկանց հետ շփվել, սովորում ես կազմակերպված լինել, մի խոսքով շատ բաներ է տալիս համալսարանը, ինչը որ ուրիշ ոչ միտեղ դու չես կարողանա դա ստանալ ու իզուր չի, որ այդ համալսարանական կյանք ասածը գոյություն ունի։ Չգիտեմ, ես սենց եմ մտածում այս թեմայի շուրջ, եթե համաձայն եք ինձ հետ, կարող եք գրել կոմենտներում, եթե այլ կարծիք ունեք, մտածում եք, որ դասընթացները ավելի օգտակար է, կամ գիտեք դեպքեր, երբ որ դասընթացներով կարողացել են շատ առաջ գնալ եւ աշխատել, կարող եք գրել կոմենտներում, որպեսզի քննարկենք, ինձ իրոք շատ հետաքրքիր է։ Ու երևի թե այսօրվա համար այսքան է, եթե էլի կուզեք սենց խոսալով վիդեոներ անպայման կգրեք կոմենտներում, դրեք լայք այս վիդեոին, հետևեք իմ էջին եւ կարող եք հետևել իմ Instagram-ի էջին, լինքը կթողնեմ ներքևում։ Իսկ մենք կհանդիպենք շատ շուտով։ Պակա։